հանկարծ չմտածի, որ ես իր վրա փաստեր չունեմ, ու ես անգամ հաստատ չի կարա պրծնել։ Եթե իրան դու մատով կպնես, ինքը քեզ բռնել կտա, հասկանում ես։ Տիրան, կարող ա էլի ինչ բռնեցի։ Ես քեզ երբանից եմ ասել դիների հարցերը լուծի։ Հարա դրա մասին մենա դու գիտեիր, դու ես ասում։ Ի՞նչ ա լինելու, ինչի՞ չես ասում, ինչի՞ չի գալու, ճիշտն ասա ինձ։ Ես կարող եմ նոր գործ տամ։ Ի՞նչ գործ։ Ուղղակի պիտի հետևես այդ մարդուն, տենաս ուր ա գնում ու ուր գնա նկարես։ Ռադարը թող գնա, այս նկարն էլ։ Բայց ո՞նց, ո՞նց։ Ասում եմ ջենջի, անհնար ա, հարգված դատավորի տղան թմրանյութերի վաճառքով զբաղվի։ Ինչոր տարօրինակ բաներ ասում, գիտես ոնց որ ինչ-որ բանի ազդեցության տակ ունի։ Ես անգամ եմ ուզում թողնել թմրանյութերը։ Բայց ի՞նչ կօգնես։ Ուր անկերում։ Չկա որտեղ զսվում ա քեզ, օխ։ Դասի քեզ ինչ եմ ասում։ Սրանից հետո եթե ուզում ես ինչ-որ բան ստանաս, ընկերուդ հետ կգաս։ Նայեք, ես բոլորին զգուշացրել եմ, որ Մայային ոչ մի բան չտան, ու դրա համար գնել եմ ամեն ինչ անմոռ, որ Մայայի ձեռքը ապրանք լինի։ Մայա հիմա պիտի խմես, որ ես իմանամ, որ ուրիշ ոչ մեկի չես տվել սա։